Հիմա արդյունքների մասին մեկ այլ կոնտեքստով. Համոզված եմ, որ այն մանդատը, որը ստացել է այս իշխանությունը, դա այս իշխանության նկատմամբ վստահության մանդատ չէ. Եթե մեր բոլոր հանդիպումները եղել են և ավելի մարդաշատ, քան իշխանության ներկայացուցիչների հանդիպումները, և շատ ավելի հզոր էներգետիկայով, քան իշխանության բոլոր հավաքները. Ես իմ անձնական կարծիքը կասեմ, նույնիսկ չեմ քննարկել իմ գործընկերների հետ. Իմ տպավորությունը, որ այնուամենայնիվ աշխատեց մի գործոն, այսպես նախկին իշխանությունների վերադարձի գործոնը, ինչ որտեղ աշխատեց, և այդ գործոնը էապես ուժեղացրեց այն հանգամանքը, որ երեք նախկին նախագահ մասնակցում էին ակտիվ ընտրություններին, երկուսը ընտրացուցակներ գլխավորելով, և երրորդը շատ ակտիվ քարոզարշավին մասնակցելով. Մենք չկարողացանք կոտրել այդ հանգամանքը, քանի որ քարոզարշավը շատ կարճ էր, չէինք հասցնում, և հատկապես գյուղական վայրերում մենք բավական քիչ հանդիպումներ ենք ունեցել. Եվ եթե դուք նկատել եք, իշխանությունը շատ ավելի մեծ արդյունքներ է գրանցել հենց գյուղական վայրերում. Կարծում եմ, մեկ-երկու շաբաթ ավելի կար քարոզարշավ ունենալու պարագայում մենք կարողանայինք փոխեինք նաև այդ պատկերացումը. Բայց սա, գիտեք, սա ազդեց ինչ կերպ իմ տպավորությամբ. Մարդիկ այնուամենայնի վերջի պահին մտահոգություն ունելով այդ տեսանկյունից կողմնորոշվեցին և նրանցին կվերկեցին ներկա իշխանությունների օգտին։